Փաշինյանը գրեթե ամեն օր ֆեյսբուքով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրո՞ւմ եք և որքանո՞վ է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Ով որ ուզում է, թող ընդունի։ Ինձ չի վերաբերում ոչ մեկի ուղարկած սրտիկը, թեկուզ Փաշինյանի ուղարկած սրտիկը։ Այդ սրտիկով ես աշխատանքի տեղ չեմ ունենա, իմ առողջական վիճակը չի բարելավի, սրտիկ ինձ պետք չի։ Դե Պուտինը սրտի քանի անգամ ես տեսել ուղարկի։ Կամ մի ուրիշ նախագահ, վարչապետ։ Տեսել ես։ Տեսել եք, որ մեկը ուղարկի։ Ինչքան էլ չար լինի, լավ լինի, ինչ որ մեկին տեսել ես սրտիկ ուղարկի։ Ես այդ բաներին բանի տեղ չեմ դնում։ Այդ ձևական բաներին բանի տեղ չեմ դնում։ Յանի իմաստը ո՞րն է, ընդունենք ուղարկեց։ Ես իմաստ չեմ դնում դրա մեջ։ Դե վարչապետը մի քիչ պիտի ծանր լինի, էլի։ Տես մեկ տես թեթև բաներ պիտի չանի, էլի։ Սրտիկ ուղարկում է իր կոնտինգենտին, իր կնոջը, իր հարազատներին, ինձ սրտիկն չի ուղարկում։ Չէ, ես ոչ մեկի ուղարկած սրտիկն ինձ չի վերաբերում։ Ինչու՞։ Չեմ։ Սիրում եք։ Այ, այդ սիրել ինչ կապ ունի։ Հիմա այդ բոլորը լնում ես ենք անում, այդ բոլորը պիտի ընդունենք։